Հանուն հոր եւ ողջո եւ հոգուն սրբո, ամեն։ Այնուհետև ընտրեց 72 աշակերտներ ևս, որպեսզի իր հետ լինեն, որպեսզի ավետարանը քարոզեն, որպեսզի մարդկանց հիվանդությունները բժշկեն, ցավերն ու վշտերը ամոքեն։ Այսօր տոնն է 72 աշակերտների, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի սիրելի աշակերտների, ընտրյալ են նրանք, ի սկզբանե աշխարհի, ինչպես շարականն է ասում։ Հնում դերևս առաջության սկզբում, երբ ջրհեղը եղավ, Նոյի սերունդը երկրի վրա տարածվեց, 72 տանու տերերը Նեբրովտի կամ Բելի գլխավորությամբ միավորվեցին չար մտահղացմամբ, ուզում էին Բաբելոնում մեծ աշտարակ շինել, բարձանալ, հասնել բարձյալին, նմանվել նրան և իրենց գահը աստուգահին հավասար, ճիշտ սատանայի նման։ Բայց Աստված քանդեց նրանց մտադրությունը, նրանց ապստամբությունը վերացավ, հող մրիկ բարձացավ, խառնակվեցին նրանց լեզուները, չէին հասկանում միմյանց, քանդվեց Բաբելոնի աշտարակը, ու ազգերը ծրվեցին ամբողջ աշխարհում մեկ, և այսպես առաջացան աշխարհի 72 ազգերը, 72 լեզուները։ Եվ ահա մեր Տերը Հիսուս Քրիստոս աշխարհում մեկ ծրված ազգերն ու լեզուները որոշել է միաբանել։ Եթե հնում 72 տանու տերեր էին, որ ծրվեցին, այսօր 72 ազգերն են, որ պետք է 72 աշակերտների միջոցով միավորվեն։ Քրիստոս իր աշակերտներին ուղարկեց 72 թվով, որպես 72 ազգերին հավաքեն նոր աշտարակի մեջ, ոչ թե ապստամբության բաբելոնյան աշտարակի, այլ խոնարհության քրիստոնյական աշտարակի։ Սուրբ եկեղեցին է այդ նոր աշտարակը, որովհետև այս աշտարակով մենք կարող ենք խոնարհությամբ ելնել ու հասնել առաստված, ինչը չկարողացան անել աշտարակաշինողները Բաբելոնում, որտեղ խոնարհությամբ չելան երկինք, այլ անբարտավանությամբ ընդդեմ Աստծո, իսկ մենք խոնար ենք Աստծո կամքին, և այս նոր աշտարակը, որ Աստված կառուցեց, ոչ թե մարդիկ, և 72 աշակերտները շինարարներն են, որ մեզ պետք է բարձրացնեն դեպի երկինք։ Հակոբը Տիրոջ հրամանով իր 72 կամ 75 զավակներով մտավ Եգիպտոս, երբ սով էր Քանանու երկրում, հեռացան այնտեղից Աստուծո հրամանով մտան Եգիպտոս, և այնտեղից երկար դարեր անց 400 տարի հետո Մովսեսի միջոցով դուրս եկան բազմահազար ժողովուրդն Իսրայելի, 600,000-ից ավել, 75-ը մտան, 600,000-ը դուրս եկան։ Այդպես էլ նոր առաջնորդություն է այսօր, 72 աշակերտները մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի մտել են Եգիպտոս հեթանոսական ազգերի մեջ, քարոզում են ավետարանը, հրաժարեցնում են աղյուսագործությունից, որտև Եգիպտոսում աղյուս էին գործում, որը մեղքի ծառայության խորհրդանիշն է, որպեսզի հետ կանգնեն աղյուս պատրաստելուց, այլ Աստծո տունը կառուցեն, սուրբ եկեղեցին կառուցեն։ Այսպես 72 աշակերտները Քրիստոսի մտնում են հեթանոս եգիպտական ազգերի մեջ, նրանց հավաքում են իմի սուրբ եկեղեցում, և կառուցում են Աստծո տունը։ Դավիթ մարգարեն ասում է, մարդու կյանքը 70 տարի է, և եթե դրանից ավել,
ցավով եւ հեծությամբ։ Իս Դավիթ մարգարեի որդին, Դավթի որդին, մեր Տերը Հիսուս Քրիստոս, այսօր ընտրել է 72 աշակերտներ, որպեսզի մարդու կյանքի 70 տարիները նրանց խոսքով առաջնորդվենք, Աստուծո ավենարանի խոսքով միշտ տիրոջը ապավինենք։ 72 աշակերտները մեր կյանքի 70 տարիների ապահովությունն ու պահպանությունն ու առաջնորդությունն են։ Ուստի եթե ուզում ենք մեր կարճ կյանքի 70 տարիները խաղաղությամբ անցկացնել և հավիտենական երկնքի արքայությունը ժառանգել, ապա պետք է լսենք 72 աշակերտներին, ավետարանը պետք է լսենք, նրանց ենթարկվենք, նրանց բարեխոսությամբ ու օրինակով ապրենք։ Մեր Տերը Հիսուս Քրիստոս Պետրոս առաքյալին ասաց, որ պետք է ներենք մարդկանց մեղքերը, որոնք 70 անգամ 7 են, և պետք է ներեին աշակերտները, և մարդկությունը շատ-շատ էր աշխարհում մեկ սփռված, ոչ միայն 70 անգամ 7, այլ 700,000 անգամ 700 մեղքեր կային աշխարհում, և մեղքերին թողություն տալ էր պետք, ուստի 72 աշակերտները սփռվեցին ամբողջ աշխարհով մեկ, որպեսզի 70 անգամ 7 մարդկանց մեղքերին թողություն տան։ Այս է խորհուրդը 70 աշակերտների, և Պտղոմեոս թագավորը նախքան Քրիստոս 4-րդ դարում հավաքեց Իսրայելի 12 սերունդներից 72 վարդապետներ, որպեսզի նրանք թարգմանեն Սուրբ գիրքը եբրայերենից հունարենի, և ահա այդպես առաջացավ 70-ից թարգմանությունը։ Հրաշքով էր այդ թարգմանությունը, որտեղ 72 վարդապետներն ու ռաբունիները Իսրայելի 12 ցեղերից ամեն մեկը առանձնացան կղզու մի քարանձավում, և ինքնուրույն թարգմանվեց Սուրբ գիրքը, և այդպես ստեղծվեց 70-ից թարգմանությունը, երբ համեմատեցին, տեսան հար նման են իրանց բոլոր թարգմանությունը, հրաշալի թարգմանությունը 70-ից թարգմանություն։ Եվ մեր Տերը Հիսուս Քրիստոս այսօր 72 աշակերտների միջոցով իբրև շարունակություն 72 վարդապետների Իսրայելի թարգմանել է մեզ համար Սուրբ գրքի 75 գրքեր, որտեղ Սուրբ գիրքը Հին և Նոր կտակարանով 75-ը գիրք է, որ մենք պետք է լսենք, որ մենք պետք է ենթարկվենք, որ մենք պետք է կատարենք, որպեսզի հավիտենական երկնքի արքայությունը ժառանգենք։ Օրհնյալ է մեր Տերը Հիսուս Քրիստոս, որ այս մեծ շնորհ արեց մեզ, տվեց 72 իր աշակերտների։